Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Դե հիմա սինխրոնացած պիտի աշխատեք, չէ՞, եթե տենց հայտարարություն են անում, ուրեմն պիտի շատ լուրջ պատասխան։ Եթե ինչ-որ մեկը կփորձի օրենք հաղթել, համապատասխան պատասխան կլինի ոստիկանության կողմից։ Հատուկ միջոց էլ պիտի դարեք։ Ես ասում եմ, ըստ իրավիճակի, ըստ իրավիճակի։ Զայրայի օգտագործման հետ համոզված եմ, որ չի հասնի դրան։ Մեր ժողովուրդը խոհեմ կգրտնվի և դրան չի հասնի բանը։ Բայց Զարյա երեքներ իսկապես ժամկետանց են եղել այն ազգային ժողովի մոտ օգտագործում։ Ոչ, քրեական վարիքա դրանով հիմա խնդրում են դրա հետ կապված, չեմ ուզում ոչ մի մեկնաբանություն անել։ Ինչու խորհրդարանը… Ես կարող եմ խորհրդարանի համար, խորհրդարանի հետ կապված ինչ-որ բան ասել։ Միջոցի օգտագործման հետ կապված հարցը օրինականացնելու հետ կապված, այս մասով ինչ-որ բան չեք բավարարում, ուժիք իր առմամբ։ Կոնկրետ Զայրա 3-ը թույլատրելի չէ, հիմա ամեն ինչ անում են, որ թույլատրելի լինի։ Չեմ ուզում մեկնաբանություններ կատարել հիմա դրա հետ կապված, եթե հարցեր ունեք հատուկ միջոցների հետ կապված, գրավոր կդիմեք Ալովանյան, ձեր նախկին գործընկերները Վլադիմիր Գասպարյան, Լևոն Երանոսյան քրեական գործերով անցան, դա ձեզ չի մտահոգում։ Ինչի համար մտահոգի, որ հասարակական կարգ ենք պահում։ Ինչ ենք անում, հասարակական կարգ։ Լևոն Երանոսյանն էլ նույնն ասում, պատեսակ որ անցա քրեական գործերը։ Ես չեմ ուզում ինչ որ մի բան մեկնաբանել։ Մենք մեր ծառայությունն ենք իրականացնում, ես պայն ժողովուրդ ջան։ Ծառայությունը ժողովրդին պիտի լինի հասարակության։ Իրադարձությունների ժամանակ երիտասարդի աչք էր վնասվել, այս հատուկ միջոցի կիրառման ժամանակ ձեռք էր վնասվել, հիմա ինձ ասեք, որն է տարբերությունը։ Այս ժամանակ ասում եք օրինաչափ է, օրինական է եղել կիրառումը, այն ժամանակ հատուկ միջոցի կիրառումը գնահատական է տրվում, որ օրինաչափ չի եղել։ Լևոն Երանոսյանը կանգնել էր դատարանի առաջ, հիմա իշխանափոխություն որևէ, դուք էլ եք դատարանի առաջ կանգնելու, տենց երաշխիքներ ձեզ տվել են, որ դուք չեք կանգնել։ Ով երաշխիք տա։ Ձեզ որևէ երաշխիք տվելա, որ դուք ձեր գործողությունները մենք գործում ենք բացառապես օրենքի սահմաններում, անի։ Բացառապես օրենքի սահմաններում գործել ենք ու գործում ենք։ Ես չեմ ուզում իրենց ասածը, ես չեմ ուզում իրենց ասածը մեկնաբանել։ Չեմ ուզում ոչ մեկի ասած մեկնաբանել, բայց ոստիկանությունը այսօր գործում է, գործել է և գործելու է օրենքի սահմաններում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, լավ եք։